Ան մայիսի 9-ի և Սևանի փողոցներում կատարված երթևեկության փոփոխության արդյունքների մասին։ Բարոյն քաղաքապետյան, թույլ տվեք ներկայացնեմ, որ նշած հատվածում վերջի հնարավոր փոփոխությունը իրականացվեց ամսի 29-ին հոկտեմբերի, մասնավորապես Գարեգին Նժդեհի փողոցում, մայիսի 9-ի փողոցից Արշակունյաց փողոց պողոտանկած հատվածում արգելվեց աջ մասում տրանսպորտային միջոցների կանգ առկայանումը, որպեսզի թողունակությունը մեծացվի Խաշմերուկում։ Որ ինքը իդեալական սկսել է աշխատել չէ, բայց հնարավոր որոշակի փոփոխություններ կատարվելա թողունակության մեծացման հետ կապված։ Սրանից ենկոմ, պարոն քաղաքապետյան, հնարավոր կլինի այնտեղ հոսքերի հետ կապված կիրառել ավտոմատ համակարգը, որը որ ևս 20-25%-ով կավելացնի, կբարելավի երթևեկության վիճակը այդ հատվածով, այսինքն խելացի լուսացույցների կիրառումը։ Պարոն Սարգսյան, ոնց հասկացա, միակ կարոտողը դուք եք ինձ եղել։ Պարոն Մկրտչյան, ինչ կասեք, Ռազմիկ Մկրտչյան, չէ կարոտելու մասին չէ, ուղևորա այս փոփոխության արդյունքը, ինչ որ արդյունք տվելա, թե չէ։ Որոշակի օրեն արդյունք տվելա, պարոն քաղաքապետ, բայց վերջնական հարցի լուծումը կարծում եմ նաև պարոն Սարգսյանը կփաստի, որ դեռ չկա։ Շատ բարի, դե կետային լուծումները միշտ ուղևորա այդ երթևեկության կազմակերպման մեջ միշտ լավ արդյունքի չեն տալի, ինչ որ ձև կարելի է բարելավել, բայց այնտենց որ ամբողջությամբ լուծվի, այդտեղ մենք նախ եւ առաջ ինչ էլ ուզում ենք անենք, նախ տրանսպորտի խնդիրը պետք է լուծենք եւ քաղաքացիներին այլընտրանք տրամադրենք, որպեսզի իրենք հրաժարվեն իրենց ավտոմեքենաներից, եւ վստահ եմ նոր շարժակազմի ձեռքբերմամբ, մատակարարմամբ այդ խնդիրը մենք լուծելու ենք։ Իհարկե դա ամենակ մի կոմպոնենտն է, այնտեղ այլ կոմպոնենտներ կան, բայց վստահ եմ, որ այդ լուծումը ես տեսնում եմ, էլի որ մենք այդ լուծմանը գնում ենք ու տրանսպորտի խնդիրը երբ որ լուծվի, վստահ եմ շատ խնդիրներ են լուծվելու, տրանսպորտի խնդիրը շատ խնդիրների հետ է փոխկապակցված, եւ կանաչապատման հետ, եւ քաղաքաշինության հետ, շատ խնդիրների հետ։ Շատ լավ, եկեք հանձնարարականը որպես այդպիսին կատարված դնենք, պարոն Սարգսյան, հետևեք խնդրում եմ ընթացքին։